Օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն։ Սիրելի քույրեր, եղբայրներ, այսօր Հայ առաքելական եկեղեցին նշում է պայծառակերպության տոնը, շատ սքանչելի մի տոն, որ ունի շատ լուրջ և շատ խորը խորուրդ, որ մենք այսօր մի փոքր միասին կտեսնենք, կքննենք, և ես շատ կուզեմ, որ ինձանից սկսած ամեն մեկս, երբ որ Աստված խոսի մեր սրտերի հետ, մենք իրոք լսողներ լինենք, իրոք կատարողներ լինենք։ Թող Տերը օրհնի իր խոսքը։ Կարդանք սկզբից, ուրեմն Մաթեոս ավետարան 17-րդ գլուխ, 1-ից մինչև 13-րդ տները, հետո նոր առանձին կքննենք։ Հանուն Հոր և Օրդու և Սուրբ Հոգու, ամեն։ 6 օր հետո Հիսուսը իր հետ վերցրեց Պետրոսին, Հակոբոսին ու նրա եղբորը, Հովանեսին, նրանց առանձին հանեց մի բարձր լեռ և նրանց առջև պայծառակերպվեց։ Նրա դեմքը արեգակի պես լուսավորվեց, իսկ գեսները լույսի պես սպիտակ դարձան։ Եվ ահա նրանց երևացին Մովսեսն ու Եղյան, որոնք խոսում էին Հիսուսի հետ։ Պետրոսը դիմեց Հիսուսին և ասաց. «Տեր, լավ է, որ մենք այստեղ մնանք, եթե ուզենաս 3 տաղավարներ կպատրաստենք, մեկը քեզ, մեկը Մովսեսի, մեկն էլ Եղյայի համար»։ Մինչ նա խոսում էր, ահա լուսավոր մի ամպ Հովանի եղավ նրանց վրա, ամպից մի ձայն եկավ և ասաց. «Դա է իմ սիրելի որդին, որը ստացավ իմ բարեհաճությունը, դրան լսեք»։ Եվ աշակերտները լսեցին, երեսնի վայր ընկան և սաստիկ վախեցան։ Հիսուսը մոտեցավ, բռնեց նրանց և ասաց. «Ոտքի ելեք և մի վախեցեք»։ Բարձրացրին աչքերը ու Հիսուսից բացի ոչ ոքի չտեսան։ Մինչ լեռից իջնում էին, Հիսուսը նրանց պատվիրեց և ասաց. «Ոչ ոքի չասեք ձեր տեսածի մասին, մինչև որ մարդու որդին մեռելներից հարություն չառնի»։ Աշակերտները նրան հարցրին և ասացին. «Դպիրներն ինչու են ասում, թե նախ Եղյան պետք է գա»։ Հիսուսը պատասխանեց և ասաց նրանց. «Եղյան կգա և կհաստատի ամեն ինչ, բայց ձեզ ասում եմ, որ Եղյան արդեն իսկ եկել է, սակայն նրան չճանաչեցին, այլ նրա հետ վարվեցին, ինչպես ցանկացան. Այդպես նաև մարդու որդին է չարչարվելու նրանց կողմից»։ Այդ ժամ աշակերտները հասկացան, որ Հովանես մկրճի մասին էր ասում իրենց, ամեն։ Այս հատվածը ամեն անգամ մենք կարդում ենք, սիրելիներ, ամեն անգամ։ Եվ ամեն անգամ ընթերցելուց, երբ որ մենք աղոթքով ենք կարդում, Աստված հետաքրքիր խորհուրդներ է բացում մեզ։ Առաջի համարից փորձենք միասին ընթերցել, սիրելիներ, եւս մեկ անգամ։ Ասում է 6 օր հետո Հիսուսը իր հետ վերցրեց Պետրոսին, Հակոբոսին, նրա եղբորը Հովանեսին, նրանց առանձին հանեց մի բարձր լեռ։ Մեկ այլ տեղ ավետարաններում, երբ որ կարդում ենք, տեսնում ենք գրած է «Եվ 8 օր»։ Հիմա շատերը ասում են, «Էս ինչ հակասություն է, ինչի է, բա ստեղ 6 է գրած, ընդեղ չակերտավոր հակասություն»։ Մենք գիտենք, որ Աստծո խոսքի մեջ հակասություն չկա։ Պարզապես այդ 8 օրը Հիսուս երբ որ խոսում է իր մահվան մասին և երբ որ այլակերպում է, ճիշտ այդ առջևի և վերջի օրերը հաշված չի ասում։ Մաթեոսի ավետարանը դրա համար գրում է 6 օր հետո Հիսուսը իր հետ վերցրեց Պետրոսին, Հակոբոսին, Հովանեսին։ Այս առաքյալները խորհրդանշաբար կարծես թե ոնց որ հավատքը, հույսը և սերը լինեն։ Եվ հետաքրքիր է, սիրելի քույրեր, եղբայրներ, Աստծո դասակարգությունը, Աստծո ընտրությունը հերթականության մեջ։ Սկզբից Պետրոսին է ասում, հետո Հակոբոսին, հետո Հովանեսին։ Շատ հետաքրքիր է։ Եվ մեր հոգևոր կյանքի մեջ էլ մենք տեսնում ենք, որ Հիսուսը, երբ որ եկավ, առաքյալներ ընտրեց, չէ՞, սկզբից քանիսն էին, շատ էին, չէ, հետո ընտրեց առանձին, հետո 12-ին, հետո առանձնացնում էր երբեմն, երբեմն, այստեղ տեսնում ենք, այդ 12-ից առանձնացնում է 3-ին։ Երբեմն մեր կյանքի մեջ էլ, հոգևոր կյանքի մեջ էլ, դեպքեր կա, մենք բոլորս իրար այդ լավ ծանոթ ենք, մոտիկ ենք, շփվում ենք և այլն, բայց հարցեր կա, երբեմն առանձնանում են որոշ քանակի քույրերով, եղբայրներով, չէ, կամ ավելի
նեղ շրջանակով, հա, այսպես, եւ մարդիկ կան նեղանում են, ասում են, բա այս ինչի ընդեղ չկամ, ինչի ընդեղ չեմ, պատկերացրեք առաքյալները նեղվեին, հա, ասեն Հիսուս ջան, խտրականություն ես դնում, բա մենք ինչի քո հետ չենք գալիս։ Ուրեմն մենք ամեն բան, ամեն ընտրություն պետքա ընդունենք Աստծուց եւ հիշենք, որ Աստված երբեք չի սխալվում։ Եվ այստեղ էլ Տերը հետաքրքիր բան ուներ հայտնելու, որովհետեւ հետագայում մենք տեսնում ենք, թե Պետրոսը ինչ արեց, նույնը Հակոբոսը, նույնը Հովանեսը։ Եվ Հիսուսը ընտրելով այս առաքյալներին, ասում է, նրանց հետ առանձնացավ, բարձրացավ մի բարձր լեռ։ Երկրավոր կյանքի մեջ շատ հաճախ էր Հիսուսը բարձրանում լեռ, առանձնանում աղոթքի համար։ Չգիտեմ ձեզանից քանիսն եք ինչ որ լեռ բարձրացել երիտասարդ ժամանակ։ Բայց շատ հաճախ է լինում, երբ որ մենք բարձրանում ենք լեռ, իրոք, երբ որ բարձրանում ես, հասնում ես լեռան գագաթ, քո կողքերը կարծես թե բան չի երևում, նայում ես երկինքը, անմիջական շատ մոտիկ ոնց որ լինես երկնքին, եւ ոչ մի քեզ խանգարող, շեղող, կարծես թե բան չկա այդ բնության գրկում։ Եվ շատ սքանչելի է, երբ որ մենք երբեմն այդպես բնության մեջ էլ առանձնանում ենք աղոթքի։ Այստեղ տեսնում ենք, որ Հիսուսը բարձացավ լեռը եւ առաքյալներին էլ իրենց հետ տարավ եւ ասում է նրանց առջև պայծառակերպվեց, մեկ այլ տեղ նաեւ այլակերպվեց, հա, ասում է նրա դեմքը արեգակի պես լուսավորվեց։ Առաքյալը հետաքրքիր է գրում, ասում է դեմքը արեգակի պես լուսավորվեց, մեկ այլ թարգմանության մեջ ասում է արեգակի լույսից ավելի ուժեղ լույս էր, պայծառ մի լույս էր։ Եվ այդ լույսից այդ հոգնած առաքյալները այդպես արթնացան, ասում է նրա դեմքը արեգակի պես լուսավորվեց, իսկ գեսները լույսի պես սպիտակ դարձան։ Արտասովոր մի բան են տեսնում այս առաքյալները։ Մեր համար էլ, մենք հիմա այս երևույթին ասում ենք, այ քեզ հրաշք։ Հրաշքներ շատերիս կյանքի մեջ ա եղել, ճիշտ է, շատ բաներ ենք տեսել, ասում ենք չի կարա սենց լինի, բայց լինում է։ Մենք տեսնում ենք տարբեր տեսակի հրաշքներ եւ տեսնում ենք Քրիստոսի այլակերպությունը, ասում է դեմքը փոխվեց, այն մարմինը, որով տեսնում էին Հիսուսին, այդ մարմինը, դեմքի լույսը ամբողջությամբ փոխվում է, նաեւ լույս է ճառագում իր հագուստը, Հիսուսի հագի շորերը։ Լուսավորիչը ըստ եկեղեցու ավանդությամբ, երբ որ խոր վիրապից հանում են սիրելիներ, նաև լուսավորիչ այս տիտղոսը տրվել է իրան այդ բանի համար, ասում է, երբ որ գուբից հանում են, ամբողջությամբ դեմքը պայծառացած է լուսավորչի, մարմնից լույսեր էր ճառագում, եւ այդ իսկ պատճառով էլ նաև կոչվեց լուսավորիչ, հա։ Ուրեմն տեսնում ենք շատ հետաքրքիր մի բան է կատարվում։ Եվ ահա նրանց երևացին Մովսեսն ու Եղյան, որոնք խոսում էին Հիսուսի հետ։ Պետրոսը դիմեց Հիսուսին եւ ասաց. «Տեր, լավ է, որ մենք այստեղ մնանք, եթե ուզենաս 3 տաղավարներ կպատրաստենք, մեկը քեզ, մեկը Մովսեսի, մեկն էլ Եղիայի համար»։ Հետաքրքիր մի դեպք է կատարվում, սիրելիներ, լեռան վրա։ Տեսնում ենք, որ հայտնվում են Մովսեսը եւ Եղիան։ Պետրոս առաքյալը երբեք չէր տեսել Մովսեսին, ոչ էլ Եղիային, բայց Աստծո այդ հայտնության, այդ ներկայության մեջ, այլակերպության լեռան վրա ինչ-որ ճանաչողություն է մարդ ունենում։ Եվ տեսնում ենք, որ շատ լավ հասկանում է, որ այդ հայտնված երկու հոգին ովքեր էին, Մովսեսը եւ Եղիան։ Հայրերը հետաքրքիր մեկնություն են տալիս, մի քանի բան կուզեմ մեջ բերել այստեղ, ասում են Մովսեսը եւ Եղիան խորհուրդն է, ոնց որ հին օրենքի, Մովսեսը որպես օրենքի խորհուրդ, հա, Եղիան որպես մարգարեների, մարգարեության այս բանը, եւ Հիսուսն էլ այնտեղ կանգնած, ոնց որ ասում է օրենքի եւ մարգարեության լրումը։ Շատ սքանչելի մեկնություններ կա, շատ, ես մի քանիսն եմ ուզում ուղղակի այստեղ ձեր համար մեջ բերել, եւ հետաքրքիր մեկնություններից երկրորդը սա է, որ տեսնում ենք, որ ոնց որ Մովսեսը հեզեր ու խոնար, Եղիանը այդպես նախանձախնդիր էր Աստծո, եւ Հիսուսը առաքյալներին տանելով ուզեց իրանց առջև ցույց տալ, որ հետագայում իրանք էլ լինեին Մովսեսի եւ Եղիայի նման, սրտով հեզ ու խոնար եւ նախանձախնդիր Տիրոջ համար, սիրելիներ։ Եվ երրորդ հետաքրքիր մեկնությունը սա էր, որ իմ սրտին էլ շատ այդպես կպավ,
Մովսեսը որպես հաղթանակած եկեղեցին եւ Եղիան որպես զինվորյալ եկեղեցին եւ Քրիստոսը որ ցույց տվեց որ ինքը եւ ննջածների եւ ողջերի ուրեմն Տերն է ինչի համար որովհետեւ մենք գիտենք որ Եղիան դեռ որտեղ է մարմնով համբարձվեց երկինք երկնքում եւ գիտենք Քրիստոսի երկրորդ գալստից առաջ Ենոֆն ու Եղիան պետքա գան այդ մարմնով եւ դեռ պետքա վկայություն տան Ուրեմն շատ սքանչելի խորհուրդ է այս բանը, չեմ ուզում որ մենք շատ ծանրանանք այս բանի վրա, պարզապես ես ուզում եմ որ մենք հասկանանք այսօրվա պայծառակերպության բուն խորհուրդներից մեկը մեր համար, որպես քրիստոնյաներ ինչով է կարևոր։ Եվ տեսնում ենք մինչև այդ Աստծո ներկայության մեջ, այդ պայծառակերպության մեջ, այս առաքյալը ինչ-որ տարօրինակ բան է ասում։ Ասում է վրաններ պատրաստենք, մնանք ինչ որ հաճելի է, Աստծո ներկայության մեջ են։ Եվ ասում է ճիշտ այդ պահին ամպը եկավ եւ հովանի եղավ։ Էսի են ամպն էր, սիրելիներ, որ մենք տեսնում ենք Իսրայելին, երբ որ Եգիպտոսից դուրս եկան, ինչպես էր հովանի լինում, էս են ամպն էր, որ իր ներկայությամբ նավակաթիկի օրը Տիրոջ տաճարը լցվեց, հա, եւ հիմա էլ էս լեռան վրա ամպի ծածկոցը Ամպը գալով ասում է միշտ նրանք խոսում էին լուսավոր մի ամպ հովանի եղավ նրանց վրա ամպից մի ձայն ելավ եւ ասաց դա է իմ սիրելի որդին որը ստացավ իմ բարեհաճությունը դրան լսեցեք մենք բոլորը սիրելիներ աստծո որդի ենք բայց Քրիստոսը աստծո սիրելի որդին է եւ տեսնում ենք ամպի մեջից երբ որ այս ձայնն են լսում Առաքյալները ընկնում են։ Եվ ասում է, երբ աշակերտները լսեցին, երեսի վրա անկան եւ սաստիկ վախեցան։ Հիսուսը մոտեցավ, բռնեց նրանց եւ ասաց. «Ոտքի ել եւ մի վախեցիր»։ Բարձրացրին աչքերը եւ Հիսուսից բացի ոչ մեկի չտեսան։ Սիրելի քույրեր եղբայրներ, այսօրվա պայծառակերպության տոնի կարևոր խորհուրդը սա է։ Նույն Աստվածը Մեզ այսօր ասում է, Հիսուսը իմ սիրելի որդին է, իրան լսեք, ինչ որ ասում է, իրան լսեք։ Մենք, եթե ուզում ենք պայծառակերպվենք, եթե ուզում ենք մեր կյանքի մեջ նորոգություն լինի, մենք պետք է Հիսուսին լսենք, սիրելիներ։ Հիսուսին ո՞նց ես կարամ լսեմ, որտեղ լսեմ Հիսուսին։ Հիսուսին մենք լսում ենք ավետարանի մեջ, աստծո խոսքի մեջ, երբ որ մենք ամեն օր աստծո այդ հաղորդակցության մեջ ենք։ Հիսուսին մենք կարանք լսենք մեր ամեն օրվա աղոթքի մեջ, երբ որ մենք գնում ենք Աստծո այդ հանդիպման։ Հիսուսին մենք կարանք լսենք բնության միջոցով, որ Աստված հայտնում է ամեն ժամանակ, խոսում է մեր հետ։ Եվ տարբեր դեպքերով, իրավիճակներով Աստված մեր հետ խոսում է սիրելիներ։ Բայց մենք պետք է այդ լսելու ականջ ունենանք։ Աստված ամպի մեջից ասում է. «Դա է իմ սիրելի որդին»։ Որ ստացավ իմ բարեհաճությունը, դրան լսեցեք։ Աստված այսօր մեզ ասում է, որ մենք լսենք Հիսուսին, սիրելիներ։ Ոնց ենք մենք լսում արդյոք, եւ արդյոք մենք Հիսուսին լսում ենք ամբողջությամբ։ Մենք որպես քրիստոնյաներ, ինձանից սկսած, շատ դեպքեր ա լինում, որ մենք ընտրովի լսողություն ունենք։ Ինչը մեզ պետք է, դա ենք լսում Աստծուն, ինչը մեզ պետք չէ, այդտեղ չենք լսում Աստծուն։ Կներեք, ժողովրդական լեզվով ասած, ձեռք չի տալիս Աստծուն լսելը։ Բայց Աստված մեզ պատգամներ ա տալիս, Աստված մեզ օրենքներ ա տալիս, պատվիրաններ ա տալիս։ Մենք այդ պատվիրանների կեսը ուզում ենք կատարենք, կեսը չենք անում։ Ու անուն ենք անում, որ մենք լսում ենք Աստծուն։ Էսպես չի կարա լինի։ Չենք կարա մենք կիսատ Աստծուն լսենք, սիրելիներ։ Մեր լսողությունը չպետք է այդպես լինի։ Աստված ուզում է ամբողջական նվիրում։ Աստված ուզում է կատարյալ նվիրում։ Աստված մեզ իր Սուրբ Հոգին ամբողջությամբ այդ լեցունությունը տվեց, մեզ կիսատ պրած չտվեց։ Աստված տվեց, որ մենք իրան ամբողջության մեջ ճանաչենք, եւ մենք ամբողջությամբ պետք է Աստծուն նվիրվենք։ Ուրեմն, մեր համար այս պայծառակերպության տոնը շատ կարևոր է։ Այսօր ինչքան ենք մեր կյանքի մեջ մենք հրաշքներ տեսել։ Այդ հրաշքներից հետո նորից շեղվել է մեր կյանքը։ Մենք գնացել ենք մեր իմացած ճամփեքով ենք սկսել ապրել։ Առաքյալներն են հրաշքի են ականատես լինում, արտասովոր բան, զարմանում են, կիսախարացած ընկնում են գետնին,
Բացում են աչքեր այդ ամեն բանի մեջ, հրաշքից զատում են տեսնում միայն Հիսուսին։ Այն Հիսուսին, որ այդ ամպի մեջից այդ ձայնը ասեց. Լսեք իրան, դա իմ սիրելի որդին է։ Այս լսողությունը քրիստոնյաներիս համար շատ կարևոր է։ Այսօր հիմա ես խոսում եմ, դուք ինձ լսում եք։ Բայց այս լսելու մասին չի։ Այն լսելը, որ Աստված, երբ որ մի բան արգելում է ինձ, ասում է՝ «Մի արա», ես դա չանեմ, այս սա է լսելը։ Հիսուսը մի առիթով հետաքրքիր մի առակ պատմեց։ Ասեց, հայրը երկու որդի ուներ։ Մեկին կանչեց, ասեց, «Որդիս գնա այս բանը արա», ասեց, «Չեմ կարողանեմ, չեմ գնա»։ Մյուսին կանչեց, ասեց, «Բայց հետո փոշմանեց գնաց»։ Երբ որ երկրորդին է կանչում, ասում է՝ «Կգնամ», բայց հետո չի անում։ Եվ հարց է տալի այս երկու որդիներից, ո՞ր մեկը լսեց հորը։ Հոր կամքը ո՞ր մեկը կատարեց։ Եվ ասում են, այն մեկը, ով որ սկզբից չուզեց գնալ, բայց հետո փոշմանեց, զղջաց ու գնաց։ Նույնը մեր համար։ Լսելը սա պետք է լինի։ Մի բանա, որ ես լավ անգիր գիտեմ Աստծո խոսքը, անգիր ես հատվածը ամեն տարի պայծառակերպության տոնին մենք կարդում ենք կամ դրանից առաջ են։ Բայց ինչ օգուտ պայծառակերպության խորհուրդը իմ կյանքի մեջ, ինչ հաղորդություն ունի, եթե ես այսօր ամենափոքր բաների մեջ, ամենաաննշան բաների մեջ ես Աստծուն չեմ լսում։ Ես իրա կամքը չեմ փնտրում, որ կատարեմ։ Ես չեմ գոհացնում իմ Աստծուն։ Ինչ օգուտ ունի դա։ Ուրեմն պայծառակերպության բուն խորհուրդը մեր համար սիրելին էր, պետք է լինի, որ Աստծո սիրելի որդին, որը եկավ խաչվեց մեր համար, որը ցույց տվեց իր աստվածային փառքը առաքյալների աչքի առջև, և Տերը ասում է, որ այդ Հիսուսին լսեք, իրա ասասները արեք։ Եվ տեսնում ենք, որ ասում է, միշտ նրանք լեռից իջնում էին ցած, Հիսուսը նրանց պատվիրեց և ասաց, «Ոչ ոքի չասեք ձեր տեսածի մասին, մինչև որ մարդու որդին մեռելներից հարություն չառնի»։ Աշակերտները նրան հարցրին և ասեցին, «Դպիրներն ինչու են ասում, թե նախ եղյան պետք է գա»։ Հիսուսը պատասխանեց և ասաց նրանց, «Եղյան կգա և կհաստատի ամեն ինչ, բայց ձեզ ասում եմ, որ եղյան արդեն իսկ եկել է, սակայն նրան չճանաչեցին, այլ նրա հետ վարվեցին, ինչպես ցանկացան. Այդպես նաև մարդու որդին և չարչարվելու է նրանց կողմից»։ Այդ ժամ աշակերտները հասկացան, որ Հովանես Մկրտչի մասին էր ասում իրենց։ Ուրեմ եղյան, ով էր, Հիսուսից առաջ ով եկավ, Հովանես Մկրտիչը, որ ասեց, «Ես Աստծո ձայնն եմ, անապատի մեջ կանչողի ձայնն եմ, ձեր ճամփան պատրաստեք»։ Եվ տեսնում ենք, ով ա գալու հետո, եղյան, որը Հիսուսի երկրորդ գալստից առաջ պետք ա գա, ուրեմն առաջի եղյան դա Հովանես Մկրտիչն էր, երկրորդ եղյան արդեն որը պետք ա գա Հիսուսի գալուց առաջ, սիրելին էր։ Ուրեմն այսօրվա պայծառակերպության այս տոնի, այս խորհրդի մեջ, սիրելիներ, ամենակարևոր հարցը սա է, որ մենք, սիրելիներ, Աստծո խոսքով թույլ տանք, որ մեր կյանքերը պայծառակերպվի։ Ես չեմ կարա իմ զբռնեմ, վարձացնեմ, հասակիս վրա ասում է՝ հասակ ավելացնեմ, չեմ կարա։ Ով իրան վարձացնի, ասում է՝ կընկնի։ Բայց ես կարամ թույլ տամ, որ Աստված ինձ վարձացնի։ Ես կարամ թույլ տամ, որ Աստված իմ կյանքը այլափոխի, այլակերպի։ Եվ երբ որ մենք Հիսուսին կանչում ենք մեր սրտերի մեջ, թույլ ենք տալիս, որ Հիսուսը բարձրանա մեր սրտերի մեջ, մեր կյանքը կարա այլափոխի։ Եվ այս կյանքը, մեր կյանքը փոխվում է, երբ որ մենք սովորենք լսել Հիսուսին, որովհետև այդ Աստվածը, որը այս բանը թույլ տվեց առաքյալների աչքի առջև, այդ Աստվածը ասեց, «Դա իմ սիրելի որդին է»։ Եվ մեր համար սիրելի քույրեր, եղբայրներ, որպես Աստծո զավակներ, մենք ամեն մեկս պետք է ջանք անենք, որ Քրիստոսին լսենք։ Ավետարանը, երբ որ կարդում ենք, ոչ մի տեղ չենք կարա հանդիպենք մի տեղ, որ Հիսուսը, երբ որ մի առաքյալի, ինչ որ մեկի մի բան ասի, այդ առաքյալը ասի, «Հիսուս, մի քիչ հետո կանեմ, Հիսուս, վաղը չէ, մյուս օրը կանեմ, կլինի, էդի չանեմ», չկա սենց բան։ Ասում է, ինչ ասում էր Հիսուսը, ասում է, «Գնացին, նույն ձևով արեցին»։ Աստվածամայրը առաջի հրաշքը, որ Կանայում եղավ, Հիսուսին, երբ որ մոտեցավ, ծառաներին գնաց, ասեց, «Ինչ ձեզ ասի, այդպես արեք»։ Գրված է,
Ինչ ասեց Հիսուսը ծառաները, այդպես արեցին։ Հիսուսը ասում էր գնա կողքի գյուղը, կգտնեք ավանա, կգտնեք այսպիսի մի մարդ, գնում են տարածի ինչ ասել է անում են։ Եվ մեր քրիստոնյաներիս հաջողությունը եւ մեր համար, որ մենք իրոք տեսնենք մեր կյանքի մեջ, որ մենք իրար սիրում ենք թե չէ, սեր արտահայտվում է նաեւ այս լսելով։ Շատ կարևոր հատկանիշը։ Վարդան եղբայրը ինձ մի բան ասում, գցում եմ ականջի հետև, 3 օր հետո եմ անում, լավ բան չէ, էսի սիրելիներ։ Որպես քուր եղբայրներ մենք պետք է իրար լսենք, իրար ասած անենք։ Երբ որ մենք այս բանը չենք պահում, մենք աշխարհի մարդուց ինչով ենք տարբերվում, կարակ ասեք, ինչով։ Ինչ օգուտ իմ հավատի եւ այդ աշխարհիկ մարդու հավատի միջև։ Երբ որ իմ հավատը կենցաղային հավատ չի, իմ կյանքը չի փոխում, ինչ օգուտ։ Նորադարձ էի, երբ որ գնում էինք այդպես եղբայր քույրերի հետ հանդիպման իրանց տուն, օրերից մի օր այս Համլետ եղբայրը մեկի ասում էր, հլա արի ստեղ նստի, մենք հակաճառում ենք, չէ, բան կլինի, չգանք, բան, կամ այս բանը սենց արա, չէ, լավ, ոչինչ, սենց, շատ ենք հակաճառում, հետո հասկացանք, որ լավ բան չի, ոնց որ Աստծո խոսքը ասում է, խոնարհությունը ամեն տեսակ զոհից լավ է։ Երբ որ մարդը բան էր ասում, շատ սուսուփուս լսում անում ենք, էսի հնազանդություն է, լավ փոքր օրինակ է, բայց այս փոքր բաների մեջ մենք սովորում ենք լսել, ասում եմ մի արա, չէ, ես իմ խելքի կտրածն եմ անում, ու չի ստացվում սենց, նույն ընտանիքների մեջ, մեր երեխեքը պետք է սովորեն ամենափոքր բաների մեջ իրանց ծնողներին լսել, ծնողը ասում է, էսի էսպես, այն այնպես, երեխեն պետք է լսի, և նույնը հակառակը, երբ որ մեր զավակները, մեր երեխեքն են մեր կյանքի մեջ ինչ-որ բան ասում, մենք էլ սիրո դրսևորում, պետք է այդ ասածը մենք էլ կատարենք։ Բնականա խոսքը վերաբերվում է ճիշտ լավ բաների մասին։ Ընտանիքի մեջ, աշխատանքի միջավայրում, ամենտեղ այս լսելը շատ կարևոր է։ Եվ մենք Աստծուց սովորում ենք, և Աստված էլ մատը նշում է, մատնա նշում է, հենց այդ բան ասում է, Հիսուս Քրիստոսին, Հիսուսին կլսեք, դա իմ սիրելի որդին է։ Եվ իրոք մենք պիտի խոստովանենք, երբ որ մեր կյանքի մեջ տեղ ենք տվել Աստծուն, իր խոսքին, լսել ենք իրան տառացի, մենք այդ օրհնությունը վայելել ենք։ Բայց որ տեղերում մենք Աստծուն չենք լսել, մեր խելքի կտրածն ենք արել, մենք հայտնվել ենք տարբեր տեսակի փորձությունների մեջ։ Տերը թող մեզ զորացնի, օգնի, որ մեր կյանքերը Քրիստոսով իրոք այլակերպվեն, և մենք հասկանանք այս այլակերպության բուն խորհուրդը, որ մեր կյանքը աննպատակ չի, մենք այս երկրի վրա ապրելով, շարունակելով ապրել, մինչև Տիրոջ գալուստը, մենք պետք է ամեն օր սովորենք լսել Հիսուսին և իրա հետևից քայլենք, սիրելիներ։ Տերը զորացնի ամենքիս, իր անվան ու փառքի համար, ամեն։